ՆԱՏՕ-ի անդամ պետությունների արտգործնախարարները ռուս-ուկրաինական պատերազմն են քննարկում Նորվեգիայի մայրաքաղաքում։ Ռոյթերսը տեղեկություն ունի, որ Օսլոյում նրանք փորձելու են հարթել տարաձայնությունները ՆԱՏՕ-ին անդամակցելու ուկրաինական հայտի շուրջ։ Դաշինքում չկա վերջնական համաձայնություն, որ հուլիսյան գագաթնաժողովում պետք է կանաչ լույս վառեն Կիևի առաջ ու հաստատեն Ուկրաինայի անդամակցության ճանապարհային քարտեզը։ Ռուս-ուկրաինական պատերազմի ակտիվ փուլում ՆԱՏՕ-ին միանալու Ուկրաինայի շանսերը փոքր են համարում փորձագետները։ Միևնույն ժամանակ Պուտինը հյուսիսատլանտյան դաշինքին մեղադրում է Ռուսաստանին խաբելու համար։ Դաշինքը թաթը դնում է Ուկրաինայի վրա, չնայած խոստացել էր, որ չի ընդլայնվելու դեպի արևելք։ Ռուսաստանի նախագահը նաև հիշեցնում է, որ ՆԱՏՕ-ի գիրկը նետվող Ուկրաինան անկախության հռչակագրով իրեն չեզոք պետություններ հռչակել։ Իսկ 2008-ին առանց արտաքին ազդակների առկայության, առանց ինչ-որ ռազմաքաղաքական լարվածության հայտարարեցին, որ անդամակցում են ՆԱՏՕ-ին, ցանկանում են անդամակցել ՆԱՏՕ-ին, իսկ արևմտյան երկրները դաշինքի երկրները հայտարարեցին, որ ՆԱՏՕ-ի դռները բաց են Ուկրաինայի առաջ։ Մեզ ոչ միայն խաբեցին ու ասացին, որ ՆԱՏՕ-ի ընդլայնում չի լինի դեպի արևելք, այլև իրենց ձեռքերը դրեցին նաև Ուկրաինայի վրա։ Դե լավ։ Պուտինի համոզմամբ 2014-ին Ուկրաինայում պետական հեղաշրջում է եղել։ Սկսել են պարզապես ոչնչացնել բոլորին, ովքեր ցանկանում էին նորմալ հարաբերություններ կառուցել Ռուսաստանի հետ։ Հետո մարտական գործողություններ են սկսել Դոնբասում։ Հետո բոլորին խաբեցին, մեր զգոնությունը բթացնելու համար ասացին, թե ուզում են հարցը խաղաղ ճանապարհով լուծել։ Հիմա արդեն բաց այդ ասում են, որ մեզ խաբել են ուժ կուտակելու ու ռազմական գործողություններ ծրագրելու համար, այդ թվում Ղրիմում։ Այժմ, ինչպես գիտեք, նրանք անցել են անօթաչու սարքերով հարձակումների։ Մոսկվայի վրա անօթաչու թռչող սարքերով Ուկրաինայի երեկվա հարձակումը Պուտինի համոզմամբ նպատակ է ունեցել հրահրել հայելային պատասխան։ Արևմուտքից ստացած զենքերով է ահաբեկչական մեթոդներ գործի դնում Կիևը, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Կասկած չկա, որ Կիևի ռեժիմը արդեն վաղուց անցել է բացահայտ ահաբեկչական մեթոդների։ Դա արվում է զենքի օգնությամբ, որը արևմուտքը մատակարարում է ռեժիմին։ Արևմուտքի հայտարարությունները, թե մատակարարված զենքը չպետք է օգտագործվի Ռուսաստանի դաշնության դեմ, հերթական սուտն են։ Ուկրաինայի նախագահը անսասան է, վստահեցնում է, որ իր բանակը պատրաստ է առաջ գնալ։ Զելենսկիի ձևակերպմամբ բոլոր ճակատներում թշնամին պետք է զգա, որ Ուկրաինան ուժեղացել է։ Այժմ Ուկրաինայում մեր հողի վրա, մեր երկնքում որոշվում է, թե արդյոք ազատությունն ու քաղաքակրթությունը կպահպանեն համաշխարհային առաջնորդությունը այս դարում։ Դա մենք ենք որոշում, Ամերիկայի հետ միասին, Եվրոպայի հետ միասին, մեր բոլոր դաշնակիցների ու գործընկերների հետ միասին։ Զելենսկին հարավկորեական թերթերից մեկին վստահեցրել է, որ Վլադիմիր Պուտինի հետ խոսելու ոչինչ չունի, քանի դեռ Ուկրաինայի տարածքից դուրս չեն բերվել ռուսական զորքերը։ Ուկրաինայի նախագահի խոսքով Պուտինը գրեթե 2 տարի խուսափում էր իր հետ նույնիսկ հեռախոսով խոսել։ Ռուսաստանի և Ուկրաինայի ղեկավարները պատրաստվում են այցելել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին նրա երթմնակալությունից հետո։ Տեղեկությունը հայտնել է CNN Թուրքը հղումանելով իր աղբյուրներին։ Այցերի ընթացքում քննարկվելու է նաև Ուկրաինայում պատերազմի ընթացքը։ Ըստ պաշտոնական լուրերի, պետությունների ղեկավարներն առանձին այցեր են կատարելու Թուրքիա։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը ըստ էության հաստատել է տեղեկությունը։ Պեսկովի խոսքով Էրդողանն ու Պուտինը պայմանավորվել են տեսանելի ապագայում երկկողմ հանդիպում կազմակերպել, սակայն տեղն ու ժամը դեռ որոշված չեն։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուրջ։